Ավելի քան 10 տարի անց Լուիս Լուլա դա Սիլվան նախագահական պալատում է։ Պետության նախկին ղեկավարը հաղթել է Բրազիլիայի ամենաթեժ ընտրություններում։ 2018-ին Լուլա դա Սիլվան չկարողացավ մասնակցել նախագահի պաշտոնի համար պայքարին կոռուպցիայի գործով բանտարկության պատճառով, ինչը հետագայում չեղարկվեց։ Հենց այդ ժամանակ էլ Բրազիլիան որոշեց թեքվել աջ ուժերի կողմը, երկրի ղեկավար ընտրելով սոցիալ-լիբերալ կուսակցության առաջնորդ Ժայր Բոլսոնարոին։ Կրեմլը հերքում է բրիտանական մամուլում հայտնված տեղեկությունները, ըստ որոնց Միացյալ Թագավորության նախկին վարչապետ Լիզ Թրասի հեռախոսը հակերային հարձակման է ենթարկվել ռուսական հատուկ ծառայությունների կողմից, ինչն իր հերթին հանգեցրել է գաղտնի տեղեկատվության արտահոսքի։ Ըստ պարբերականների, ռուսաստանցի հակերները Թրասի հեռախոսը կոտրել էին դեռ երբ նա արտգործնախարար էր։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հերքել է այս տեղեկատվությունները, նշելով, դրանք իրականության հետ որևէ աղերս չունեն։ Նոր գործարք հացահատիկի վերաբերյալ առանց Ռուսաստանի մասնակցության։ Ուկրաինան, Թուրքիան և ՄԱԿ-ը առանց Ռուսաստանի դաշնության համաձայնեցրել են 16 նավի տեղաշարժը Սև ծովի միջանցքով։ Ըստ որոշման, ծովային հումանիտար միջանցքով պետք է անցնի Ուկրաինայից դուրս եկող 12 և այդ պետություն ժամանող 2 նավ։ Նշվել է, որ ՄԱԿ-ի պատվիրակությունը Ռուսաստանին տեղեկացրել է տեղաշարժերի մասին սահմանված ընթացակարգերին համապատասխան։ Ռուսաստանի դաշնության գաղտնի աղբյուրի խոսքով հացահատիկի գործարքի վերաբերյալ որոշումները, որոնք ընդունվել են առանց Մոսկվայի մասնակցության, Ռուսաստանին չեն պարտավորեցնում։ Տեհրանում ցույցերի ընթացքում ձերբակալված քաղաքացիների դատավարությունը կմեկնարկի այս շաբաթ։ Այն մարդիկ, որոնք մասնակցել են վերջին իրադարձությունների ընթացքում արձանագրված սաբոտաժի ակտերին, այդ թվում անվտանգության աշխատակիցների սպանություններին և հանրային սեփականության հրկիզումներին, մոտ օրերս կկանգնեն հեղափոխական դատարանի առջև, հայտարարել է Տեհրանի մարզային դատարանի նախագահը։ Նա նաև նշել է, որ դատավարությունները բաց կլինեն հանրության համար։ Իրավապաշտպանների տեղեկություններով վերջին 6 շաբաթներին երկրի ողջ տարածքում ծավալված բողոքի ակցիաների ընթացքում 283 ցուցարար և անվտանգության ծառայության 34 աշխատակից է զոհվել։ Բողոքի ակցիաները Իրանում մեկնարկեցին սեպտեմբերի կեսերին, երբ հայտնի դարձավ 22-ամյա Մահսա Ամինիի ոստիկանական բաժանմունքում արձանագրված մահվան մասին։ Ամինին բերման էր ենթարկվել գլխաշոր կրելու կանոնները խախտելու համար։ Հնդկաստանում կամրջի փլուզման հետևանքով զոհերի թիվը հասել է 141-ի, 177-ը փրկվել են, 2-ը համարվում են անհետ կորած, բարկացները տարբեր են, նշվում են, կախովի ամրությունները չեն դիմացել ծանրաբեռնվածությանը, իսկ դեպքի պահին կամրջի վրա եղել է մոտ 500 մարդ, և ամրությունները պոկվել են հենասյուներից։ Մյուս քննարկվող պատճառն էլ նաև, որ կախովի կամրջի վրա կանգնած այցելուները միտումնավոր ցնցել են առանց այն էլ գերծանրաբեռնված կառույցը, ի հետևանք 350 մարդ հայտնվել է ջրում։